Дата хазутян координационный ворпес адписин мишту шадрутян кентрону мегел ев парандавтян михани некатарумнер унэнг воронг узмем дзэз неркастел ев карцмем ампопиш дзэрьялюти жаманак арткуненак наев манрамаснелу хаортман меч амрагерватзе вор 2018 тваканин нахох тарва хамематутян 56 дебков ачелен ханраин мец втангаворутюн неркастнох когопути дебкере. 1135-ով գողության, 549 դեպքով բնակարանային գողության դեպքերը։ Ըստ հաղորդման 2018 թվականի էական աճի արձանագրվել նաև յուրացման կամ վատման, ինչպես նաև խարդախության դեպքերի մասով։ Սրանք բավականին մտահոգիչ թվեր են և մտահոգիչ ըստեղության իրադարձություններ են տեղի ունենում Հայաստանում և կուզենամ ձեր կողմից դուք միատ մեկնաբանեք ինչ ձևով եք այս իրավիճակը որպես գլխավոր դատախազ Հայաստանի Հանրապետության տեսնում և մեկնաբանում։ Հաջորդը, ըստ ներկայացված հաղորդման 2018 թվականին Հանրապետությունում արձանագրվել է կոռուպցիայում բնույթի հանցագործությունների զգալի աճ, մասնավորապես 2018 թվականի կաշառք ստանալու, կաշառք տալու և կաշառքի միջնորդության դեպքերը աճել են 298-ով, մոտ 183%-ով, 90%-ով և 60%-ով աճել են պաշտոնյական լիազորությունները չարաշահելու և անցնելու դեպքերը, 211-ով, սա մոտ 406%-ով աճել են պաշտոնյական դիրքի օգտագործման յուրացումների դեպքերը։ Ստեղ ընդլայնման մասին է խոսքը գնում, թե պարզապես բացահայտման տենդենցն է, որպես այդպիսին ավելի լավ գործում, կուզենամ որպես ես հանգամանքի մասին էլ խոսեք, և գիտեք ինչպես, որպես սկզբունք բավականին մեծ թիվ են կազմում փոքր հանցանքները, զանցանքները, ոչ մեծ հանցանքների մասին է խոսքը գնում, այսինքն հնարավոր չի ոչ թե խափանման միջոցը կալանք վերցնել կամ քրեական պատասխանատվության ենթարկել քաղաքացիներին, այլ պարզապես փորձել վարչական իրավախախտումների, այսինքն տուգանքների միջոցով ըստ համաչափության որպես սկզբունք գործադրել և կիրառել, դրանով մի քանի կարևորագույն հարցեր լուծել, քրեակատարողական հիմնարկների գերծանրաբեռնված վիճակը փոխել, մթնոլորտի հետ կապված իրավիճակը փոխել և գաղտնիք չէ, որ հիմնականում քրեակատարողական հիմնարկներից հետո ըստ էության կրկնահանցագործությունների թիվը բավականին մեծանում է։ Այս երեք հիմնական կարևոր հարցերն են, որ ինձ կողմից կարևորվել էին, մի շարք հարցեր կային, որ իմ գործընկերների կողմից արդեն իսկ հնչել են, չեմ կրկնում։